Մարտի 9-ից մեկնարկել է ծառերի գարնանային էտման և ձևավորման աշխատանքները։ Այժմ գտնվում ենք Թումանյան 11A շենքի բակում, որտեղ ունենք բնակիչների կողմից դիմում և թեժգիծ, և խոստացել ենք, որ սույն թվականի գարնանը հենց էտման մեկնարկի առաջին օրերին իրենց բակում կիրականացնենք ծառերի էտման աշխատանքները։ Նաև ուզում եմ նշել, որ Կենտրոն և Նորք Մարաշ ստորաբաժանումը աշխատում է երկու խմբով, մեր մյուս խումբը գտնվում է Զաքյան 8 հասցեում։ Ուզում եմ նաև նշել, որ բոլոր անվտանգային միջոցառումները պահպանված են, այգեգործները գտնվում են պաշտպանիչ սաղավարտով, նաև մեր ծառերի գարնանային էտման աշխատանքներին հետևում է մեր ՀՈԱԿ-ի գլխավոր դենդրոլոգ պարոն Գրիգորյանը և էտման աշխատանքները իրականացվում են իր անմիջական ցուցումներով։ Նախատեսել ենք իրականացնել թվով 35 բակային տարածքներում և 25 փողոցային հասցեների էտման աշխատանքներ։